Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հանդիպումներ ունեցավ նաև Գուգարքի TV2 համաբուժարանում, քիմիագործների Մարկարյան և Ֆիդայինների փողոցներում, Անանյա Շիրակացի փողոցում, Տիգրան Մեծ փողոտայում։ Բոլոր հանդիպումների ընթացքում Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերն ու հետաքրքրվեց բնակիչների խնդիրներով։ Քաղաքում ենթակառուցվածքների զարգացման ծրագրերին իրականացնելու երկու դպրոցի շինարարություն, մի մանկապարտեզի, ու այս ամբողջը իհարկե կապ չունի քաղաքային բյուջեն համալրելու հետ, բայց կապ ունի քաղաքային տնտեսությունը աշխուժացնելու հետ, որովհետև նման գումար քաղաքի մեջ մտնելը արդեն իսկ նշանակում է ոմանց շատերի ընտանեկան բյուջեների ակտիվացումն է, որովհետև այդ աշխատանքների մեջ ներգրավված է լինելու Վանաձորցին ու Լոռեցին։ Իդեպ նաև այսօր բանակցությունները շուտով կմոտենան ավարտին, Վանաձորը նաև ներառված է ասիական զարգացման բանկի ծրագրում, 50 միլիոն դոլար արժողությամբ ծրագիր է իրականացվելու Վանաձորում, 200 կիլոմետր մեր ներհամայնքային ավտոճանապարհները հիմնովին նորոգելու համար, այսինքն ասֆալտապատման խնդիրներ առաջիկա տարիներին կլուծվի։ Եվ կարծում եմ, որ ենթակառուցվածքների ու որոշակի բնակավարներում գումարների ներդնումից նաև Վանաձորը կնախանշի իր զարգացման առաջնահերթություններից գոնե մեկը։ Ես այսօր ինքիմս նաև թեթև արդյունաբերության, որ Վանաձորում այսօր գործում է և շատ մեծ ներգրավվածություն կամ մանավանդ կանաց կարի արտադրության ոլորտում, այսօր 5-7000 աշխատող ունենք, և անձնապես ես նաև հիազորված եմ խոստանալու, հայտարելու, որ մեր թիմի հաջողության դեպքում, իմ հաջողության դեպքում ևս 1000 նոր աշխատատեր է բացվելու, 90-ից 110000 դրամ աշխատավարձով, դա անձնական խոստում է։ Մենք ձեզ ենք տեսնում քաղաքապետի պաշտոնի հաջողակության։ Ես հարցս ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ինֆեկցիոն հիվանդանոց եք երրորդ պալիքի կազմնացող, արդեն երևի ձեզ բացարձած է շատ բազմիցս դիմել են, բայց ես մեկ ճանապարհի հարցը լուծվել է, լուսավորության հարցը լուծվել է։ Հենց ճանապարհի հարցը լուծվեց, այդ քանդված ճանապարհի վրա լուսավորություն պետք չի, այսա հենց լուծվեց, հետ էլ կլուծվի։ Մենք ըստ առաջնահերթությունների նաև գիտենք ցանկացած թաղամասի, ցանկացած հատվածի խնդիր ու պրոբլեմ, որը բնական է, այդ պրոբլեմները մարդիկ մի տարում չեն ստեղծել, բազմաթիվ տարիների մեջ են, չեմ կարծում, թե մի օրում մենք կարողանանք բոլոր խնդիրների լուծում տանք, բայց որ խնդիրների լուծման աշխատանքները սկսվել են և ազդարարված է սկիզբը, անկախ նրանից մենք այսօր յուրը ղեկավարում ենք, թե ոչ, այսօր արդենից մեր միջնորդությամբ այդ բոլոր աշխատանքները կամաց-կամաց ներթափանցում են քաղաքի տարբեր թաղամասեր։ Նախ Վանաձորը այն դաշտը չի, որ շատ քաղաքականացված ու կուսակցականացված լինի, որովհետև Վանաձորում երբևէ իրար կուսակցական պրիզմայով չեն նայել ու չեն նայելու, որովհետև Վանաձորը այնքան իրեն ճոխություն չի կարող թույլ տալ, որ մի հատ էլ մենք սկսենք կուսակցականներով իրար մեջ բաժանվել կամ բաժանել իրար։ Այսօր ուղղակի մենք ավելի շատ ազգային արժեքների պահպանման խնդիր ունենք, որովհետև ուկրաինական օրինակը մեզ ցույց տվեց, որ այն ուժերը, որոնք ֆինանսավորվում են դրսից անհայտ աղբյուրներից, իրենք մի պահի ծառայելու են այդ դրսի աղբյուրներին, իսկ այսօր ազգային արժեքի տակ հանդես կգան, չգիտեմ ինչի տակ հանդես կգան, դրանք բոլորը երկրորդական են, որովհետև հիմնական թիրախը, վաղը Հայաստանը որոշակի ուղղությամբ տանել։ Որ դուք ընթերցեք, ձեզ համար հարց տակ, մեր քաղաքապետի թեկնածու վաղը ով է, և բացի պարոն Ասլանյանից մենք այնտեղ ոչ մեկի չենք։ Իհարկե, եթե փոփոխությունների կարիք չներ, ես այսօր այստեղ չէի լինի, որևէ փոփոխության ակնկալիք չէի ունենա, ուղղակի կմտածեիք, որ դե կյանքա շարունակվում է, բոլորն եկել են, գնացել են, ամեկը մի բան խոստացել են, որը արել է, որը չի արել, այսօր ոչ թե մենք խոսք ենք տալի, որ ես կանենք կամ ենք կանենք, այսօր կան կոնկրետ ծրագրեր, այսօր կան կոնկրետ մաթեմատիկական թվեր,
որոնցով մենք այսօր նույն քաղաքականություն ենք մուտք գործում, այսօր էլի եմ ասել, այս թաղամասում ես էլի եմ եղել, այսօր լուրջ քաղաքին հետ կապված ծրագրեր կան իրականացնելու, եթե ես չիմանայի, որ ես ինքս կարողանալու եմ այդ նույն կենտրոնական իշխանություններից Վանաձորի համար հրատապ ծրագրեր բերեմ, հաստատ ես մեծ փոփոխությունների չէի խոսի, հաստատ որևէ ինչ-որ լուրջ ծրագրերի չէի խոսի։ Շատ լավ տպարություններ ունենք, շատ լավ մարդա, ցանկանում ենք, որ ինքը ընտրվի։ Իրական եմ տրամադրված։ Մենք ճանաչում ենք, իրեն մայրիկի հետ աշխատել ենք երկար տարիներ, ինքը բոլոր արժանիքներն ունի այսօր քաղաքի համար առաջի մարդը լինելու, առաջի դեմքը լինելու։ Եվ այս քաղաքը համոզված եմ կծաղկի իրեն օրոք, ինքը կարող է մեր քաղաքը ներկայացնել պատշաճ ձևով, նա ոչ մեկի, ոչ մի ինդիմադիրների, ոչ մի իրեն դեմ կանգնած մարդկանց երբեք նա ցեղ չի շպրտում։ Նա շատ բարձր կանգնած, բարձր մակարդակի մարդ է, եւ ժողովրդի ստումա պետք է բոլորը հասկանա, իրոք պետք է հասկանա, որ միայն ուժեղ մարդն է, որ դիմացինի չի ուզում գցի, ինքը կանգնած է բարձր դիրքերի վրա, այդպես էլ ես իրեն հաջողություն եմ ցանկանում։ Դրական կարծիք ունենք, մեծ հույսեր ենք կապել, ցանկություն ունենք, որ իր բոլոր պլանավորած դրույթներից գոնե որոշակի չափով ինչքան ուժը կպատի նախնական շրջանում լուծվի, չգիտեմ, երևի մեր ժողովուրդ շատ մեծ հույսեր է կապել իրեն հետ, մենք էլ վստահ ենք, որ մեր թեկնածուն անպայման իր խոստումները կկատարի։ Ես իրոք վստահում եմ պարոն Ասենյանին, քանի որ գիտեմ, որ դրանով նաև մեր քաղաքի ապագան գտնվում է մի ապահով մարդու ձեռքերում, ով կարևոր որ իրավաբան է, այսինքն օրենքի խախտում, օրենքի շրջանակներից դուրս գործունեություն չի լինելու։ Ես ինքս դրանում հավաստիացած եմ ու կցանկանամ, որ մեր քաղաքում իրոք ընտրությունների արդյունքում պարոն Ասլանյանը դառնա մեր քաղաքապետը։ Սուրացա, աշխատացա, կյանքին ծանոթա, կընտրվի, շատ ուրախ կլենք, դրան հաջողությունների, երկար կյանք առողջ լինի։ Ընտրություններից հետո էլի կհանդիպի ժողովրդին, որ ասի շնորհակալ եմ, որ ինձ ընտրել եք, ես իմ աշխատանքով կարծարացնեմ ինձ։ Մարդկանց ծառայելը դա և պատիվ է, և պարտավորություն են մարդկանց համար, ովքեր պարտավոր են այդ լիազորությունները կատարելիս, ծառայություններ մատուցելիս։ Ես հենց այդ մարդկանցից մեկն եմ, ով միշտ իր ամենօրյա աշխատանքի մեջ ծառայություններ է մատուցել ժողովրդին, կարծում եմ, որ մեր ծառայությունները ուղղակի կփոխարինվեն ավելի բարձր որակի, որ Վանաձոր քաղաքը նաև զգա այդ փոփոխությունները, Վանաձոր քաղաքը աշխատանքների, գործերի միջոցով մարդկանց նաև դրանով սկսի տարբերակել ու ճանաչել։ Իմ կարծիքով բոլորի նպատակը Վանաձորի վաղվա օրնա, իսկ այդ վաղվա օրվա համար մենք ամեն ինչ, ամեն ջանք ու եռանդ անելու ենք, որ Վանաձորցին, մանավան տարեց Վանաձորցին, գոնե մի քիչ զգա հին Վանաձորի, հին Կիրովականի կանաչ շունչը, ու դա կարողանանք փոխանցել նաև մեր սերունդներին։ Ու այդ ուղղությամբ մենք հաստատ ամեն ինչ անելու ենք, սկսած նույն քաղաքապետարանում մեծ փոփոխություններից մարդկանց հետ մեր հասարակության հետ մեր հարաբերությունները կառուցելու։ Մեր քաղաքի երկրաբա կամարականների միությունը սատարում և աջակցում է Հայաստանի Հանրապետության կուսակցությանը, իդեմս կուսակցության առաջի համար Մամիկոն Ասլանյանի, բազմակողմանի նրան ճանաչելով և հավատալով նրա ասած խոսքին, մենք նրա կողքին ենք և ընտրությունների ընթացքում և ընտրություններից հետո կատարելիք բոլոր աշխատանքների ժամանակ։ Շատ լավ կարծիք ունեմ, հուսով եմ, որ կարծարացնում մեր հույսերը, բոլոր դեպքերում ժողովրդը մեծ հույսեր է կապում իրեն։ Ինքը այն միակ թեկնածուն է, ով կարող է աշխատել Վանաձորում որպես քաղաքապետ, և մենք արժանի կլինենք մեր ընտրյալ քաղաքապետին առաջիկա 5 տարիների ընթացքում։ Թիվ 6 և Վանաձորը հաղթեց։ Վանաձորի քաղաքապետը այսօր ինչքան ամուր կանգնած եղավ իր հողի վրա, այնքան ինքը ամուր է կանգնելու ուրիշների դեմ քաղաքի համար խնդիր լուծելու համար։ Այնպես որ որոշելիքը ձերն է, Վանաձորում լինելու եմ միշտ հասանելի, չեմ ուզում փակվեմ կաբինետում, ուզում եմ լինել շինհրապարակի քաղաքապետ ու միասին փոշոտվենք, բայց շինարարական փոշու մեջ, միջև մաքրեք ամբողջ քաղաքը։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ամենամարդկային, ամենակիրթ,
amena arjani, ești întâlnici traia, șad, amena la bana care le-a iramas în azi. Ui să vedem vor încă canțniev, cartarațniș, orte uisere. Mami că n-a snanian în șutvanit semcionan, și merg ca aici, argoat, ca n-a ceat aznaur, și ne-i smecne, te ia că ca aici vor probleme, nu sunt nici. Eu istum, որ ընտրվելուց հետո նա կարճ ժամանակում մեծ փոփոխություններ կարող է մտցնել մեր քաղաքի առօրյայում եւ բարեկարգում, կանանչապատում, երիտասարդների զբաղվածություն, մշակույթ։ Ինձ թվում է լավ ընտրություն պետք է անենք, ճիշտ ընտրություն պետք է ինքը ընտրվի եւ բոլորս ինձ թվում է գող կմնանք։ Բավականին խոստումնալից է, այնպես որ մեծ հույսեր ենք կապում։ Բարձրացված հարցերն էլ կարծես թե ավելի շատ ուղղված էին ապագային, ավելի շատ ցանկություններ ու ոգևորող խոսքեր էին, քան խնդիրների բարձրացում։